Ազատություն TV-ն շարունակում է իր ուղիղ հեռարձակումը, այս պահին, ինչպես եւ խոստացել էինք, տաղավարում հյուրընկալել ենք արդարադատության վերանշանակված նախարար Արփինե Հովանեսյանին։ Շնորհակալություն Տիկին Հովանեսյան մեր հրավերը ընդունելու համար։ Տիկին Հովանեսյան, ազգային ժողովում է գտնվում մի նախագիծ, հա, որը ենթադրում է, որ պետական պաշտոնյաները կենթարկվեն վարչական եւ քրեական, հա, պատասխանատվության, եթե սահմանված ժամկետում կամ սահմանված կարգի խախտմամբ ներկայացնեն իրենց պետական իրենց ունեցվածքի մասին հայտարարագրերը։ Մի փոքր կպարզաբանեք, ինչ երբ է վարչական պատասխանատվություն, երբ է քրեական։ Շատ լավ։ Ազգային ժողովում արդեն առաջին ընթերցումը, ընդ որում ուզում եմ շեշտել, որևէ դեմ ձայնի բացակայությամբ ընդունվեց օրինագիծը, որը երկու հիմնական փոփոխություն է նախատեսում. վարչական պատասխանատվություն նախատեսել այն դեպքերի համար, երբ պաշտոնատար անձը, որը պարտավոր է ներկայացնել եկամուտների հայտարարագիր, չի ներկայացնում այն, կամ ներկայացնում է պահանջների խախտմամբ, ժամկետի խախտմամբ, կամ ներկայացնում է ոչ ամբողջական տվյալ, կամ սխալ տեղեկություն է ներկայացնում։ Այս բոլոր ներկայացված դեպքերի համար վրա է հասնում վարչական պատասխանատվություն, ընդ որում պատասխանատվության կամ վարչական տույժի տեսակները տարբեր են։ Մի դեպքում վրա է հասնում նախազգուշացում, նախազգուշացումից հետո բնականաբար խախտումը չվերացնելու դեպքում վրա է հասնում վարչական տուգանք համապատասխանաբար, եւ այդուհետեւ, երբ պաշտոնատար անձը շարունակում է, այսպես ասենք, համառել եւ չի ներկայացնում կամ շարունակում է տեղեկությունները չներկայացնել ոչ պատշաճ ձևով, ապա վրա է հասնում քրեական պատասխանատվություն։ Քրեական պատասխանատվություն միանգամից վրա է հասնում նաեւ այն դեպքում, սա շատ կարեւոր է, ուզում եմ ընդգծել, երբ անձը ուրեմն կեղծ տվյալներ է ներկայացնում կամ թաքցնում է որոշակի տվյալներ։ Այս դեպքերի համար նախատեսված է քրեական պատասխանատվություն։ Այդ գործառույթը ով պետք է իրականացնի, բարձելու արդյոք։ Եթե խոսքը վերաբերում է վարչական պատասխանատվության ենթարկելուն, ապա բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը, որին մենք տվել ենք նաև գործիքակազմի տեսանկյունից աշխատակազմ ունենալու հնարավորություն, ինչը մինչ այս պահը բացակայում է, դա այդ օրինագծերի փաթեթում էր, հանրային ծառայության մասին օրենքում էր փոփոխություն կատարվում, և էթիկայի հանձնաժողովը իրավունք է ստացել այդ նախագծերով կիրառել կամ նախազգուշացում, կամ վարչական տուգանք։ Իսկ ինչ վերաբերում է քրեական պատասխանատվությանը, որ դեպքում էթիկայի հանձնաժողովը կարող է ուսումնասիրել, այսինքն ինչպես պետք է նա իմանա արդյոք ներկայացված տվյալները։ Բնականաբար էթիկայի հանձնաժողովը հնարավորություն ունի կատարել հարցումներ, ճշտումներ, և այն ժամանակահատվածում, երբ էթիկայի հանձնաժողովը ստանալով պաշտոնատար անձի եկամուտների հայտարարագիրը հայտնաբերում է X խախտումները, ապա նա կարող է սկսել գործընթացը։ Շատ դեպքերում խախտումները ինքնին արդեն պարզ են դառնում անմիջապես ժամկետի ավարտից հետո։ Դիցուք օրինակ վերցնենք մի իրավիճակ, երբ պաշտոնատար անձը պարտավոր է պաշտոնի ստանձնման կամ դադարեցումից հետո 15 օրյա ժամկետում էթիկայի հանձնաժողով ներկայացնել իր գույքի եկամուտների եւ փոխկապակցված անձանց հայտարարագիրը։ Չի անում այդ 15 օրյա ժամկետում, 16-րդ օրը արդեն պարզ է, որ էթիկայի հանձնաժողովը պիտի կիրառի այս նոր նախագծով եմ խոսում, նախազգուշացում։ Նախազգուշացումից հետո 30 օր հետո կրկին չներկայացրեց, շատ լավ, այդ դեպքում վարչական տուգանք նորից չներկայացրեց քրեական պատասխանատվություն։ Տարբեր են չափերը, խոսքը վերաբերում է 200-ը պատիկ, ուրեմն 200,000 դրամի մասին է խոսքը, ավելի ծանր պատասխանատվությունը այս պահի դրությամբ նախատեսված է այն դեպքերի համար, երբ ոչ ամբողջական տվյալ են ներկայացնում կամ սխալ տեղեկատվություն։ Սա շատ կարևոր է, ես ուզում եմ նաև պարզաբանել ուրեմն հանրության համար, որովհետև թվում է, թե առաջին հայացքից մենք խոսում ենք ազգուշությամբ, հենց այդպես է ձևակերպումը, սխալ կամ ոչ ամբողջական տվյալի մասին, եւ պատժում ենք 200 պատիկից 400 պատիկի չափով, թվում է, թե առաջին հայացքից ազգուշությամբ ինչ որ առարկ կատարելու համար ենք պատժում, բայց այստեղ մենք գործում ենք նախ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ, որոնք կրում են ավելի բարձր հանրային պատասխանատվություն, եւ երկրորդ, եթե ազգուշությանը համապատասխան վերաբերմունք չես ցուցաբերում, սա նշանակում է հնարավորություն ես ընձեռում նրան ազգուշության տակ քողարկել, թաքցնել իրական դիտավորությունը, չներկայացնել X տվյալներ կամ պատահմամբ չակերտներում պատահմամբ սխալ տեղեկատվություն ներկայացնել։ Դրա համար օրենսդիր իր կոշտ վերաբերմունքն է արտահայտում, որից հետո վրա կհասնի քրեական պատասխանատվություն, եթե մեղքի ձևը ապացուցվի դիտավորությունը։ Եթե անձ այդ
այսպես ասած, սխալմունքը արել է դիտավորությամբ, ապա ոչ թե վարչական, այլ քրեական պատասխանատվության կերպով։ Ինչո՞ւ այսինքն դուք այս օրինագիծը կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում դիտարկում եք։ Սա ընդամենը այդ հակակոռուպցիոն խորհրդի գործունեության արդյունքներից մեկն է, կամ սովանդաբար բնականաբար այսպիսի նախագծերը համարվում են հակակոռուպցիոն բնույթի նախագծեր, և հենց այդ շրջանակներում էլ նախագիծը ներկայացված է։ Հետիկին Հովանեսյան, տեսեք, կոնկրետ օրինակներով խոսենք, պետական երկամուտների կոմիտեի նախագահ Հովանես Հովսեփյանը հայտարարել է մոտ 3 միլիոն դոլարից ավել գումար, սա միջին աշխատավարձ է, ստացող շարքային քաղաքացու, քաղաքացին պետք է մոտավորապես 476 տարի աշխատի, որպեսզի այսքան կարողություն ունենա։ Հիմա դուք այս օրինագծով ասեմ պարտավորեցնում ենք, որ Պաշտոնյան հայտարարի իր ունեցածը, բայց այստեղ չէ՞ որ այդ միջին շարքային քաղաքացին փորձում է հասկանալ ինչպես է ստացվում, որ պետական պաշտոնները զբաղեցնող քաղաքացին ուտակել է այսքան մեծ կարողություն։ Դուք խոսում եք, ձեր հարցադրումը սկզբունքորեն վերաբերում է ոչ այնքան այս նախագծին, որքան այլ նախագծի, որի մասին ես նաև առիթ ունեցա ազգային ժողովի լիագումար նիստում խոսելու։ Խոսքը նախ նրան է վերաբերում, որ ոչ թե այս նախագծով է պարտավորեցվում հայտարարագրումը մտցնել, ոչ, դա Հայաստանի Հանրապետությունում արդեն գործում է մի քանի տարի, այլ հարց է, որ չկային համապատասխան հետևանքները, լավ որ չէր ներկայացնում, լավ որ սխալ էր ներկայացրել, ժամկետում չէր ներկայացրել, ինչ էր լինում դրանից հետո։ Այս հարցի պատասխանը չկար, և իրավական հետևանքներ լինել, և ոչ թե ուղակի քարկոծել այլ ասել, որ Էթիկայի հանձնաժողովը բավականին լուրջ աշխատանք էր կատարել այդ ամբողջը վերլուծելու, տեսնելու ինչ խնդիրներ կան, և 5 անդամի կազմով էր ընդամենը գործում, և այնպիսի գործիքակազմ, ինչպիսին մենք ենք հիմա տալիս Էթիկայի հանձնաժողովին, սա սկզբունքորեն նշանակում է, որ նրանք հնարավորություն են ունենալու որոշակի իրավական հետևանքներ կիրառել, բայց ձեր հարցադրումը ինչպես, որտեղից և այլն, սա ոչ թե ես կամ դուք կամ քաղաքացու մոտ ծակող հարցի պատասխանը պիտի քաղաքացին փնտրի և ինքնուրույն եզրակացություններ անի, կամ անկախ նրանից ինչպիսի փաստերի վրա, ես ուզում եմ սա շեշտել, որտեվ չափազանց կարևոր է իրավական տեսանկյունից հարցի գնահատական տալը։ Այս հարցի պատասխանը կարող են աշխարհի տարբեր երկրներում տարբեր մոդելների շրջանակներում տալ իրավապահ համակարգի մարմինները։ Դրա համար պատահական չէ, որ ես ազգային ժողովում, երբ խոսում էի, նշեցի, որ հակակոռուպցիոն նախագծերը իրականում չափազանց մեծ էֆեկտիվությամբ օժտված են լինում, երբ դրանք ոչ թե հատվածային են կատարվում, այլ փաթեթով, իսկ փաթեթի բաղկացուցիչներից մեկը ոչ թե այս նախագծերի շրջանակում էր, այլ այսպես կոչված ապօրինի հարստացման նախագծի շրջանակներում, որը ավանդաբար աշխարհի տարբեր երկրներում, ինչպիսի մոդելը որ նրանք ունենան, համարվում է հետևանքային հանցակազմ։ Փորձեմ ավելի մատչելի բացատրել, ինչ է նշանակում հետևանքային հանցակազմ, այսինքն այն դեպքերում, երբ այդպիսի հարցեր նախագծի համահեղինակներից է, ապօրինի համար։ Այդ նախագիծը այսօր կառավարությունը, այո, արդարադատության նախարարությունը դրել է շրջանառության մեջ և պատրաստվում է ազգային ժողով ներկայացնել, այդ նախ կառավարությունը բնականաբար ապա ազգային ժողով ներկայացնել։ Օրինակ իմ կողմից հիշատակված, ասենք, այդ անձնավորության ունեցվածքը ձեր նոր նախագծով հնարավոր է։ Ես ինքս չեմ ցանկանում ոչ թե անձերի մակարդակով քննարկել հարցը։ Հարցը ոչ թե բացարձակ անձերի մակարդակում չպիտի քննարկվի։ Հարցը ինստիտուցիոնալ է, այո, գումարները հասանելի կլինեն, թե որտեղից են։ Այդ հարցերի պատասխանը մենք իրավունք ենք վերապահում իրավապահ բլոկի մարմիններին ստանալ։ Այո, նրանք կարող են հարցադրում անել Պաշտոնյային, ես ուզում եմ սա շատ հատուկ շեշտել, շատ հետաքրքիր իրականում քրեական հանցակազմ է, որտեղից քեզ այս գումարները, այս հարցը կարողանալու է իրավապահ համակարգը տալ Պաշտոնյային, ինչ է սա նշանակում։ Պիտի ասեմ, որ հիմնական հակափաստարկներից մեկը, որ հնչում էր այդ հարցի կապակցությամբ, հետևյալն էր. անմեղության կանխավարկածը արդյոք չի խախտվում, արդյոք հետո, այսինքն որ պահի դրությամբ կարող ես այդ հարցը ուղել, եթե ուղեցիր պաշտոնատարանձը ինչպիսի պատասխան կարող է քեզ հղել, որը սահմանադրության իր լիազորությունների շրջանակում պիտի լինի, և ես պիտի հուրախությամբ փաստեմ, որ Հայաստանի Հանրապետության նոր սահմանադրությունը հնարավորություն է ընձեռել այդպիսի հանցակազմ նախատեսել քրեական օրենսգրքում, սա իմ դիտքորոշումն է, որպես նաև իրավաբանի, ոչ որպես պաշտոնատարանձի, որ երբ անմեղության կանխավարկածի տարերը վերացվում են, որոշակի տարեր կան ընտեղ, որ օրինակ չփարատված կասկածները մեկնաբանվում են հոգուտ մեղադրյալի, չէ, այդպես ենք մենք ասում, այստեղ երբ որ մի քանի դրվագ դուրս է գալիս, սա ստացվում է, որ դու կարողանում ես պաշտոնատարանձին հարցնել, պատասխանի մեզ, հիմնավորի մեզ, որտեղից քեզ այսքան
ծախս, այսքան պարտավորության մարում, այսքան գույք, որ դու ունես, մինչ դեռ քո եկամուտը այս վերջին տարիներին կամ այս ժամանակահատվածում կազմել է այսքան, որը օբյեկտիվորեն ենթադրում էր, որ դու չէիր կարող էականորեն այսքան ծախսեր ունենալ, գույք և եկամուտներ ունենալ. Պաշտոնատար անձը այս հանցակազմի շրջանակներում պարտավոր է հիմնավորել և ներկայացնել ապացույցներ, որ դրանք ձեռք են բերվել իրավաչափ աղբյուրներից, իսկ այդպես հնարավոր է, որպեսի և հասարակությունը իմանա, և բոլորը, այսինքն համոզված լինեն, որ այն ինչի մասին խոսում են, կամ այն ինչում մեղադրում են, դա իրավաչափ է, ոչ իրավաչափ, կասկածներ են, թե նաև իրականություն։ Այս հանցակազմն է, որ ձեր հարցերի պատասխանը դիտա։ Այս նոր մշակվող այդ նախագծում դուք իրավապահներին տալու եք նման հնարավորություն։ Դա քրեական օրենսգրքով նախատեսվող նոր հանցակազմ է, ապօրինի հարստացման հանցակազմը, որը բնականաբար թույլ է տալու, որպեսզի համապատասխան պետական մարմինը դա կիրառի։ Իտեպ սա շատ սերտորեն փոխկապակցված է մեր մյուս բարեփոխման հետ, այսպես կոչված հակակոռուպցիոն մարմնի։ Այս քննարկումների համատեքստում ես անձամբ անչափ կարևորում եմ երկրում բարեփոխումների իրականացման համատեքստում որ մարմինն է կիրառելու և այդ մարմինը ինչպիսի գործիքներ է ունենալու։ Սրանից է ուղղակիորեն կախված այս փոփոխությունների հաջողությունը։ Դուք այդ նախագծում նաև Իսպանիայի, հա, օրինակներիք բերել, այնտեղ հենց նաև եկամուտի օրինական աղբյուրի և հայտարարագրված ակտիվների անհամապատասխանության դեպքում։ Դա խոսում ենք հենց, այո, նախագծում, որ հասկանալ որ դեպքերում ենթադրենք, եթե օրինակ այսօր առավոտյան մեր հյուրները նաև տնտեսագետ Արտակ Մանուկյանը նշում էր, որ ենթադրենք նախարարները ստանում 1 միլիոն դրամ աշխատավարձ, իրենց տարեկան աշխատավարձը կազմում է 12 միլիոն։ Եվ նրանք հենց ասում են, տարեվերջին հայտարարում են 12 միլիոն, այսինքն ստացվում է, որ այդ մարդիկ կամ գումար չեն ծախսում կամ ինչ-որ բարերարների հաշվին են ապրում։ Հիմա հարցը այսպիսին է, այսինքն ո՞ր շեմից վերև է սկսվելու ստուգումները, այսինքն եթե, չգիտեմ, մինչև 10 միլիոն դոլար։ Շատ հետաքրքիր հարց եք բարձրացնում իրականում և շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Ո՞ր շեմն է կասկածի տեղիք արդեն։ Այս պահի դրությամբ մենք քննարկումների փուլում ենք, ինչպիսի շեմ դնել, բնականաբար ցանկացած շեմի դեպքում դա երկրում կհանգեցնի շատ, այսպես նաև զավեշտալի իրավիճակ գուցե ստեղծվի, և նաև ուզում եմ ձեզ ասել նաև, որ այս հանցակազմը համարվում է շատ երկրներում քաղաքական հետապնդում իրականացնելու համար հարմար հանցակազմ, ոչ միայն դիտարկենք հայ իշխանության ներկայացուցիչների, այլև ցանկացած բարձրաստիճան պաշտոնատար անձի նկատմամբ քաղաքական հետապնդումների համար ուրեմն հիմք տվող հանցակազմ, և դրա համար շատ կարևոր են երաշխիքները և շատ կարևոր են այն ուրեմն, որը կնախատեսենք, քննարկումների փուլում ենք, գուցե խոսքը վերաբերի նվազագույն աշխատավարձի 500-ը պատիկին կամ 5000-ը պատիկին, պիտի տեսնենք ինչի մասին է խոսքը և այս երկրում, կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում, որ շեմից բարձր պիտի կարողանանք խոսել ապօրինի հարստացման մասին։ Իդեպ մի բան էլ, ապօրինի հարստացման հանցակազմի նախատեսումը ամենևին չի նշանակում, որ մյուս կոռուպցիոն հանցագործությունները իրենց ձեր նշանակությունը կորցնում են, կաշարկ վերցնելը, չգիտեմ, կաշարկ տալը և այլն, այդպիսի այլ հանցակազմներ։ Բացի վարչական ուժից այլ այսպես սահմանափակումներ չեն լինի, նաև Լատվիայի, Լիտվայի Հանրապետության օրինակով, հա, կա, որ պաշտոնից ազատվում են կամ առաջխաղացման, այսպես 5 տարի առաջխաղացում են։ Նախատեսված է, կրկին շատ լավ հարց եք բարձրացնում, նախատեսված է դա, մասնավորապես քրեական հանցագործության դեպքում նախատեսվում է, որ անձը զրկվում է որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործնությամբ զբաղվելու իրավունքից։ Նախատեսված է և քրեական տուգանք, նախատեսված է և ազատազրկում, և նախատեսված է որպես ազատազրկմանը զուգահեռ նախատեսված է պաշտոններ զբաղեցնելու իրավունքից զրկելը առհասարակ, ոչ միայն այդ պահին պաշտոնից ազատելը բնականաբար, այլ նաև հետագայում։ Իսկ նվիրատվությունների հարցում ինչ կարող։ Որտեվ կրկին Հովհաննես Հովսեփյանին, ինչ բերեմ, նա 2014 թվականին 3 միլիոն դոլարի նվիրատվություն էր ստացել, հետագայում ասած, որ եղբորից եմ ստացել։ Ես Սինգապուրի օրինակին էլ ծանոթացա, ասում են, այնտեղ պաշտոնատար անձը պետք է կարողանա ապացուցել, որ իր ստացված է այդ նվերը կամ չի ստացել, այսպես կոռուպցիոն մեխանիզմների։ Դուք կրկին վերադառնում եք Սինգապուրը, ի դեպ, համարվում է հակակոռուպցիոն մարմնի կամ ընդհանրապես այս ոլորտի։ Եկատերին միգուցե լավ, այդ դեպքում արդեն պաշտոնատար անձին, ինչպես հենց Հովհաննես Հովսեփյանը հայտարարեց, իր եղբայրը նվիրատվել կամ իր ընկերը կամ բարեկամը։ Դա էլ է ճշտ, այսինքն պարզվելու արդյունք։ Բնականաբար, դուք նորից վերադարձաք ապօրինի հարստացման նախագծին։ Ապօրինի հարստացման հետ կապված
ցանկացած եկամուտի էական ծախսի էական աճ, այսինքն կամ գույքի էական աճ, ենթադրելու է հետևյալը, հարցադրում որտեղից, շատ լավ նվիրատվություն, շատ լավ փոխառություն, բնականաբար պետք է ստուգվեն քրեական գործի շրջանակներում, ուզում եմ սա շեշտել, քրեական գործի շրջանակներում, ոչ թե որ ինչ որ մեկը հայտարարեց կամ ինչ որ մեկը ուրեմն ասաց, որ ճիշտ եմ ասում, այդպես է եղել, քրեական գործի շրջանակներում պատշաճ ապացույցներով պիտի հետազոտվեն, պիտի ապացուցվեն, որ այո, դա եղել է նվիրատվություն, եւ ձեր բերած կոնկրետ օրինակում կամ բոլորովին այլ օրինակներում ես կրկին ուզում եմ շեշտել, կարևոր չեն անձերը, որ կենտրոնացնենք, օրինակ հանրապետական պատգամավոր Հակոբ Հակոբյանը 6 միլիոն կարևոր չէ, կարևոր չէ ում մասին եք խոսում, կարող են նրանք ապացուցում են, որ այո, դա այդպես է եղել, նրանց հնարավորությունը ցանկացած անձի, ցանկացած պաշտոնատար անձի հնարավորություն ընձեռվելու է բնականաբար ցույց տալ, որ դա օրինական իրավաչափ ճանապարհով ստացված եկամուտ է, կատարված ծախս, գնված գույք կամ պարտավորության մարում, կամ ընդհանրապես նվիրատվություն կամ փոխառություն, ինչպիսին էլ որ լինի, իդեպ փոխառությունների եւ նվիրատվությունների հետ կապված բնականաբար եւս նախատեսվում են որոշակի քայլեր, ուզում եմ էլի ձեզ հիշեցնել, հատվածային չէ, սրանք բոլորը միևնույն փաթեթի տարբեր ենթաճյուղերն են, պարզապես կարծես թե մի փոքր առաջ կանխիկ գործառնությունների սահմանափակում, փոխավորոշակի տոկոսով փոխառությունների դեպքում անկանխիկ, որպիսի շրջանառությունը շատ ավելի պարզ ու տեսանելի լինի, սա հնարավորություն է տալիս կանխիկ գործառնությունների սահմանափակման գործիքը ցույց է տալիս եւ հնարավորություն է տալիս, թե որքան փոխառություն է ստացել եւ այդ փոխառությունը որտեղից, ինչպես ստացել է, թե ոչ։ Տիկին Հովանեսյան, այսպես գործունեություն ծավալելու հարցում որոշակի այսպես փոփոխություններ կլինեն, օրինակ ձեր հենց ներկայացրած նախագծում առաջադեմ մի շարք եվրոպական երկրներում պետական պաշտպանատար անձը պարտավորվում էր, հա, վաճառել իր մասնաբաժինը, եթե որևէ այսպես ընկերությունում փայատեր է, որտեղ մեր մոտ շատ են լինում պատգամավորներ, շատ են պատգամավորները, որ նշում են, որ իրենք գործունեությամբ չեն զբաղվում, գործարար չեն, այլ պարզապես սեփականատեր են, այս հարցում էլ հնարավոր է որոշակի այսպես փոփոխություններ լինեն, եւ մեզ մոտ է պարտավորեցի, որ ենթադրենք Սամվել Ալեքսանյանը վաճառի իր մասնաբաժինը Ալեքս Գրիգում կամ ես կարծում եմ, որ այստեղ խոսքը պիտի վերաբերի ոչ թե ինչ-որ բան վաճառելուն կամ չվաճառելուն, այլ դուք եք այդ օրինակները բերել, դրա համար փորձում հասկանալ, այսինքն հնարավոր է նաև այդպեսի սահմանափակում, որ օրինակներն ենք մենք բերել, որ երկրների օրինակները, հա, երկրների օրինակները մենք ենք բերել, բայց երկրների օրինակները վերաբերում են հակակոռուպցիոն բնույթի տարբեր երևույթների եւ դրա դեմ մեխանիզմներին, ուրեմն հասկանալ նաև այս արմատական փոփոխության խոսքը վերաբերում է շահերի բախմանը, եւ եթե շահերի բախման ինստիտուտը ներդրվի, իսկ այդպեսի այո նախատեսվում է, դա եւս դա նշանակում է, որ որոշակի սահմանափակումներ կմցվեն, հնարավորություն կընձեռվի, այսինքն հայտարարագրել շահերը եւ հետո քննարկել այսպիսի շահի առկայության դեպքում այսպիսի գործունեությամբ զբաղվելը կարելի է, թե ոչ, որովհետև պիտի քննարկել թե սահմանադրությունը, սահմանությունն ինչպիսի երաշխիքներ է նախատեսում, թույլատրում է, չի թույլատրում, արգելքներ կան թե չկան, եւ հակակոռուպցիոն բնույթի արդեն օրենսդրությունը սահմանադրության բնականաբար նորմերի պահպանման ուժով կնախատեսի։ Օրինակ շատ կարևոր մի վերջից ներեցեք, լրատվամիջոցներում տեղեկություն տարածվեց, որ քնչական կոմիտեի ղեկավարը, հա, մի քանի միլիոն դոլարի գնում է կատարել իր որդու ընկերություն, այսինքն սա կդիտվի հենց շահերի բախում։ Սա ես իհարկե չեմ տիրապետում ոչ գործի մանրամասներին, ոչ էլ ծանոթ եմ, այսինքն լրատվամիջոցների մեկ այնքանով որքանով լրատվամիջոցներում հրապարակում է եղել, բայց դրա մանրամասներին, դրա իրականության հավաստիության աստիճանին կամ արժանահավատության տեսանկյունից դրա աստիճանին ես հիմա չեմ ուզում անդրադառնալ, եթե կոնկրետ երևույթ եք հիմա նկարագրում, կոնկրետ երևույթի հետ կապված չափազանց կարևոր է լինելու պետական գնումների համակարգում կատարվող որոշակի փոփոխություններ, այո, այս առումով եւս նախատեսվում են, մասնավորապես պետական գնումների ոլորտում ներդրվելու է, եւ այժմ այդ նախագիծը եւս շրջանառության մեջ է, ուզում եմ ասել, իրական սեփականատերերի բացահայտման ինստիտուտը, որը նախ եւ առաջ մերպես երկրի համար, փոքր երկրի համար, որտեղ հասարակական եւ հանրային վերահսկողությունը խոսքի ազատության, լրատվամիջոցների ազատության եւ տեղեկացվածության պայմաններում հասել է բավականին բարձր մակարդակի, սա նշանակում է հնարավորություն ընձեռել նախ եւ առաջ այսպես զսպումների ու հակակշիռների միջոցով իրական սեփականատերերին բացահայտել, եւ բացահայտելուց հետո էլ բնականաբար շատերը բացահայտման փաստի ելնելով ուղակի
գնումների գործընթացին չեն մասնակցի պետական գնումների, երկրորդ քայլը որը կլինի, հետևյալն է, որ երբ որ բացահայտում ես իրական սեփականատերերին կամ փոխկապակցված անձինք կամ շահագրգիռ անձինք, այդպիսիք պիտի քննարկվել ոլորտում կարող են մասնակցել պետական գնումների, կարող են մասնակցել թե չեն կարող մասնակցել եւ այսպես շարունակ։ Այսինքն դժվար չի լինի անել հաշվի առնելով այն հանգամանքը, որ փորձագետների մոտ ուսումնասիրությունների արդյունքում վերջնականապես պարզվում է, որ գալիս են մի կետի, որտեղ այլևս չեն կարողանում պարզել, խոսքս օֆշորային գոտիների մասին է, մեծ կազմակերպությունները հիմնականում հենց գրանցված են այնտեղ։ Տեսեք, իրականում ցանկացած լուծում միշտ ունի ուրեմն այսպես թերություններ կամ հնարավորություն խուսափելու եւ այլն։ Ես պատահական չէ, որը կարող է թվալ, որ դրանք բարեր են կամ դրանք բանաձևումներ են, որոնք արդարադատության նախարարը պիտի հնչեցնի, բայց ոչ։ Ես երբ որ ասում եմ, որ հատվածային լուծումներով մենք մեծ էֆեկտիվության չենք հասնի, պատահական չեմ ասում։ Նայեք, մենք միանգամից մի քանի թեմայի մասին խոսեցինք, չէ՞։ Հայտարարագրում, ապօրինի հարստացում, շահերի բախում, փոխկապակցված անձանց շրջանակին լայնում, հայտարարագրում, այո, իրական սեփականատերի բացահայտում, պետական գնումների ոլորտում շահերի բախմամբ պայմանավորված սահմանափակումներ։ Ընդամենը մի քանի րոպեվա ընթացքում մենք 7 խոշորագույն եւ լայնածավալ ոլորտների մասին խոսեցինք։ Հիմա դրանցից յուրաքանչյուրը փոխկապակցված է մեկը մյուսի հետ։ Խոսեցինք կանխի գործառնությունների սահմանափակման մասին։ Եթե հիմա դուք ինձ սոսկ հարցնեք ապօրինի հարստացում եւ յետևից տակ մի քանի հարց, որոնց պատասխանը ես չունենայի կամ չունեմ, կամ դրանք դեռևս չգիտեմ, ավելի հեռավոր փուլում են դիտարկվում, դուք կարող եք ինձ օբյեկտիվորեն հարց հնչեցնել դրա արդյունավետության հետ կապված։ Ես պատահական չեմ, որ ասեցի, որ քայլերը պիտի հաջորդեն անմիջապես եւ դրանք պիտի համակարգային լինեն։ Միայն միասնական ու համալիր լուծումների միջոցով ու շնորհիվ մենք կհասնենք ավելի մեծ էֆեկտի։ 100%-անոց 80 թե 90, սա ժամանակը հնարավորություն կտա ցույց տալու։ Իդեպ ասեմ, որ թեկուզ նույն կարևոր է թերևս ուզում եմ հնչեցնել իրական սեփականատերերի հետ կապված 2015 թվականին է, որ ԵՄ-ն իր անգամ երկրների համար հնչեցրել է հանձնարարական, որպեսզի նրանք էլ իրենց երկրներում ներդնեն իրական սեփականատերի բացահայտման գրանցման ռեստր համակարգ։ Առաջամարտիկներից մեկը այս 1-2 տարվա ընթացքում եղել է Սլովենիան, որտեղ ներդրել էին այդ փորձը, բայց մենք ուսումնասիրել ենք փորձը, իրենց հետ էլ զրուցել ենք։ 1 տարուց հետո բացահայտել էին ինչ որ խնդիրներ, որոնք կամ խուսափելու հնարավորություն եւ օրինագիծ էին ներկայացրել։ Հիմա մենք հաշվի ենք առել թե իրենց նախնական փորձը, թե եւ իրենց այն 1 տարվա ընթացքում տեսած թերությունները դրանով ենք նախատեսել։ Պիտի ունենանք հնարավորություն նաեւ գնահատելու այդ ամբողջը, որ տեսնենք մեր երկրում ինչը խնդիր առաջացրեց, ինչու եւ ինչպես հաղթահարել։ Տիկին Հովհաննեսյան, հաշվի առնելով, որ այդ նախագծերի մեծ մասը արդեն մշակման փուլում է կամ ավարտվել է, կարելի է այսինքն ասել, որ այս կոռուպցիայի դեմ պայքարի հիմքը դրեց նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Ես կարող եմ փաստել, որ վարչապետ Հովիկ Աբրահամյանը հակակոռուպցիոն խորհրդում հնչեցրել է փաստերն եմ ուզում արձանագրել մի շարք հանձնարարականներ, որոնց կատարման ուղված քայլեր հիմա արդարադատության նախարությունը իրականացնում է եւ համապատասխան հանձնարարականները տրված են։ Սա գործընթաց է, որը սկսել էր վաղ, ինչ որ մի էտապում հասավ իր այսպես ավելի կարևոր փուլի, դրանից հետո հաջորդեն այլ փուլեր եւս, բայց հանձնարարականները հնչեցված են եւ մենք աշխատում ենք։ Եվ այս քաղաքականությունը համապատասխանում է նոր վարչապետի որդեգրած քաղաքականությանը։ Վստահ եմ, որ այո։ Տիկին նախարարի եւ իմ վերջին հարցը, չգիտեմ, հետաքրքիր զուգադիպությամբ պաշտոնապետ էթիկայի հանձնաժողովի կայքերում ձեր մասին տեղեկություն այսօր այդպես էլ չկարողացանք տեսնել, արդյոք ես միլիոնատեր այսպես նախարարի հետ էի զրուցում։ Ոչ, ցավոք սրտի ոչ, կամ բարեբախտաբար ոչ, ինչպես կուզեք։ Էթիկայի հանձնաժողովի կայքում իմ տարեկան բոլոր հայտարարագրերը տրված են, եթե խոսքը վերաբերում է պաշտոնի ստանձման հետ կապված։ Հանուն վերանշանակվել եմ։ Այո, պաշտոնի ստանձման հետ կապված ես վերանշանակվել եմ կամ նշանակվել եմ, եւ այդ եզրույթը չեմ ուզում օգտացնել, որովհետեւ դա հակասահմանադրական եզրույթ է։ Ես նշանակվել եմ սեպտեմբերի 27-ին եւ այսօր դեռևս սեպտեմբերի 30-ն է, ծանուցումը ստացել եմ 3 1-2 օր առաջ եւ բնականաբար 1-2 օր հետո դուք կհամոզվեք Էթիկայի հանձնաժողովի կայքից, որ միլիոնատեր նախարարի հետ չէիք զրուցում։